Չէի սպասում, որ Բիձուն այսքան շուտ կճամփես։ Պրոբլեմը որ առաջանում է, դի քոքից կտրես, որ շանս չունենա դեմադրելու։ Բան չասի, մնում ա մարսես։ Ես կմարսեմ, մնում ա դու ջրի երեսին մնաս։ Չջոկի, Ռաֆ, բես ի՞նչ նամյոկներ ես անում։ Նամյոկ չեմ անում, ուղիղ ասում եմ։ Մենք էս թեմայում վրոձը իրար հետ ենք։ Քո խոսալուց տենց չի ստացվում։ Լեզվից սայթաքում էր, լավ, անցած ունի։ Դու ինձնից շանտաժող բան չես ստանա։ Ես գիտեմ, որ դու պոշի զապիսը չես ջնջել, պահել ես քո ստռախովքի համար, բայց եթե թեման ջրերես է լավ, սաղ կիմանան, որ դու իմացել ես ու տակով ես արել։ Առանց իմ օգնության դու սեղանի գլխին չես նստի։ Ես արդեն սեղանի գլխին եմ։ Ես գիտեմ, որ քո տված տղու խոսքը խոսք ա։ Տենց էլ կա, ու դու քոնը կստանաս։ Բայց չմտածես, թե կկարենաս ինձ շանտաժով կառավարես։ Իսկ իմ մտքիս էլ չի եղել։ Ես ասի դու լսար։ Ես Շավան չեմ, ու ամեն ինչ փոխվելու է։ Ու կախված նրանից, թե ոնց քեզ կդրսևորես, ես կորոշեմ քո տեղը սեղանի մոտ։